Ընդհանուր առմամբ, երբ որ նոր պատիարք է ընտրվում, նոր պատիարքը պետք է ճանաչվի երեք պետության կողմից՝ Պաղեստինի, Իսրայելի և Հորդանանի թակավորի, Հորդանանի թակավորության։ Ու այս դեպքում, ասենք, բոլոր կողմերը փորձում են արկու վաճառքով զբաղվել, ասենք, ինչ մեզ կարաչարկեք ճանաչման դիմաց, գիտեն, որ բոլոր քրիստոնեական հանրավանությունները, քրիստոնեական պատրիարքությունները ունեն հսկայական հողակտորներ և արաբների շրջանում, ասենք Պաղեստինյան շրջանում, Հորդանանում այդքան չէ, բայց և նաև Գերագույն մեծ մասը, նաև Իսրայելի տարածքում։ Նուրհան Մանուկյանը ընտրվեց արքեպիսկոպոս, որը նախկին լուսահարապետներ պատրիարքի ժամանակին, և մենք սպասում ենք, անձամբ ես սպասում եմ, որ ինչ-որ մի նոր գործարքի մասին համենայն դեպս պետք է լսենք, և 8 տարի հետո նրա քաղաքականության հայտնի դարձավ, որ Կովերի պարտես հայտնի տարածքը, որը Երուսաղեմի հայկական թաղամասում է գտնվում, Երուսաղեմի թաղամասը ին քաղաքի բաժանված է 4 թաղամասերի միջև՝ հայկական, քրիստոնեական, արաբական և հրեական։ Եվ այ հայկական թաղամասը գտնվում է հրեաների ամենասուրբ Սիոն լեռան վրա։ Եվ վստահ եմ, որ յուրաքանչյուր հրեակը երազեր տեր կանգնել հայկական ժառանգությանը։ Եվ այստեղ տեղի ունեցել գործարք, պատրիարքարանը իբր ասում է, որ խապեություն է տեղ ունեցել, խարդախություն է տեղ ունեցել, և նախին կալվածոս տեսուչ հայր պարետ Երեցյանը, ծայրագույն վարտապետ Երեցյանը այս գործարքն է իրականացրել, և տեյակ իբր պատրիարքը տեյակ չի եղել, սակայն հենց մայիս ամսին այս պարետ Երեցյանին կարկալույց արեցին և վրընդեցին համայնքից, շատ արագ պարետը հենց միանգամից հասնելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ խոսեց, ասեց, որ այդ պայմանագրի ցանկացած կետ եբրայերենից թարգմանվել է անգլերեն լեզվով և մաս առ մաս ներկայացվել է հայոց պատրիարքին, այսինքն այն, որ ինքն է խապեություն արել և բոլորին խապել է և այդ գործարքն է կնքել, սա իրականությանը չի համապատասխանում։ Երուսաղեմի հայոց պատրիարքանը չի ենթարկվում ոչ Պոլսո պատրիարքությանը, ոչ հայոց կաթողիկոսին, ոչ էլ Արամ Առաջինին, և առանձին ոնց որ պետություն պետության մեջ ֆեոդալական մի հատ համակարգ, այդպես իր կառուցվածքով, և գոյություն ունի համընդհանուր միաբանական ժողով, և ցանկացած որոշում, որը կապված է հողերի օտարման, հողերի վարձակալության հետ կապված, պետք է հրավիրվի այս միաբանական ժողովը։ 31 միաբաններ կան Երուսաղեմի, մի ժամանակ տարբեր անուններ էին, ուրեմն շրջանառում, թե ով է այս գործարարը, ով է կանգնած այս գործարքի հետևում, ասում են ավստրալիացի մի գործարարի անուններ շրջանառում, այնուհետև պարզ դարձավ, որ խոսքը հրեա գործարար Դավիթ Ռոյտմանի մասին է, որը իսրայելցի է, Իսրայելում է, և վստահ եմ, որ նրա հետևում նաև իսրայելի կառավարությունն է կանգնած, որովհետև կառավարությունը միայն կառավարության խրախուսմամբ կարելի է նման գործարք իրականացնել։ Պարզվում է, որ 11,500 մետր քառակուսի տարածքի մասին է խոսքը, և այդ տարածքը ոչ միայն ընդգրկում է Կովերի պարտես տարածքը, այլ նաև Երուսաղեմի ժառանգավորած վարժարանի սրահի մի մասը, այդ ամբողջը տարածքը, մինչև մարդկանց տները, այսինքն նաև շատ մարդիկ դառնում են անտուն։ Մարդիկ, որոնք որ ապրում են Երուսաղեմի պատրիարքարանի ներսում, նրանք վճարում են պատրիարքարանի չնչին գումարներ, ասենք, վարձակալության համար, վարձակալության դիմաց, և այս ընտանիքները պետք է, չգիտեմ, ինչպես է նրանց հարցը լուծվել, եթե նրանց դուրս թողնեն համայնքից, ուրեմն մարդիկ, եթե թոշակառու ունեն և այլ այն աշխատանք չունեն, հնարավորություն չեն ունենա ընդհանրապես գոյատևելու, բոլոր այդ հողային գործարքները, տարածքներ օտարելը ամբողջությամբ տեղի ունենում, ասենք գործարքներ տեղի ունենում միայն հրեաների հետ։ Ասենք պատիարկը նույն հաջողությամբ այդ տարածքը չէր տա, ինչ-որ մի հայ գործարարի, ասենք Սպյուրքը հայ գործարարի, որը ինքը կարող էր այդ տարածքում ուղղակի 5 աստղանի հյուրանոց կառուցել։ Ասեմ ձեզ, որ Երուսաղեմի 5 քաղաքը ուղղակի համենված է, լցված է տարբեր տեսակի հյուրանոցներով, ասենք այնքան շատ են Երուսաղեմում 5 քաղաքի տարածքում այս հյուրանոցները, որ ևս մեկը կառուցելը այսպես օրհասական խնդիր չէր։ Հասկանում ենք, որ Երուսաղեմի այս պատրիարքանի ծախսերը գնալով աճում են, Իսրայելում կյանքի պայմանները շատ դաժան են, շատ ծանր են, և հայկական համայնքը 5 քաղաքում շատ փոքր է, մոտ 2000 մարդ է ապրում, ոչ ավելին, և այս պայմաններից դրտված գուցե պատրիարք նման քայլ է դիմել, սակայն կարող եմ ասել, որ սա կոչվում է այժմ պատրիարքիտ, հայրենազրկում,
այսինքն հայերին իրենց հողից ձրկելու քաղաքականությունը այսօր տեղ ունենում Իսրայելյան կառավարության այդ համատեղ, բայց ով է ստորագրել այդ թուղթը? Երուսաղեմի հայոց պատրիարքը, այս ամբողջը տեղ ունեցել Երուսաղեմի հայոց պատրիարքի լուսահարապետի եւ կալվածոց տեսչի ստորագրությամբ, այսինքն երեք մարդ որոշել են, որ հայ ժողովրդի ժառանգությունը պետք է փոխանցվի 99 տարով հայական մի կազմակերպության, որը այն տարածքում պետք է 5 աստղանի հյուրանոց կառուցի, եւ իհարկե այդ կառուցած հողերս նա պետք է նաեւ որոշակի գումարներ տա պատրիարքարանին, սա պարզ է, թե ինչ գումարների մասին է խոսքը, ինչ տոկոսներ եւ ինչ գնով են այս հող 99 տարով տվել, սա էլ հարցի մյուս կողմն է։ Ամեն ուշ պատկերը թե տեղի ունենում բողոքի ակցիաները Երուսաղեմի 5 քաղաքում, 5 թաղամասի մեջ, խնդիրն այն է, որ այս հայորդիները հավաքվելով իրենց բողոքի ցայն են բարձրացնում Երուսաղեմի պատրիարքի եւ այս որոշման դեմ, եւ նրանց քանակը շատ քիչ է, որովհետեւ հայրը վախենում են, որ յուրաքանչյուրի հետ կարող է Երուսաղեմի հայոց պատրիարքը պատրիարքի հանձնարարությամբ չեղարկվի պայմանագիրը եւ մարդիկ ուղղակի դրսում հայտնվեն։ Այսինքն, եթե այդ 2000 հայ ապրում է 5 քաղաքի ներսում, պատերի ներսում եւ վճարում է պատրիարքանի սիմվոլիկ գումարներ, ասենք իրենց բնակարանների համար, փոքրիկ այս բնակարանների համար, կարող են մի օրում անմիջապես, ով որ առավել ակտիվ է, հայտնվել փողոցում։ Ելքայինն է, որ պատրիարքը պետք է դիմի քրիստոնյա աշխարհին, եթե ինքը զղջացել այս դեպքում, որ իբր իրոք տեղի ունեցել խարդախություն, խապեություն եւ մենք 99 տարով կորցրել ենք այս հողերը, այս դեպքում իմ կարծիքով նա պետք է դիմի ամբողջ քրիստոնյա աշխարհին, նամանավանդ Երուսաղեմի հույն պատրիարքին, լատինաց քուստոին, լատինաց պատրիարքին, եւ կարող են շատ հանգիստ իսրայելի կառավարության դեմ գործել, շատ հանգիստ կարող են մեկ ամսով ենթադրենք փակել Սուրբ Հարության տաճարը կամ Բեթխեհեմի Սուրբ Ծննդյան տաճարը կամ Նազարետի եկեղեցիները, բոլոր եկեղեցիները փակեն, պատկերացեք որական 80-100 հազար ուխտավ, այսինքն մարդ է գալիս Իսրայել զբոսաշրջիկ, եւ այս զբոսաշրջիկները եթե 80%-ը քրիստոնյաներ են, ուխտավորներ են, ու ամեն շաբաթ այսքան քանակությամբ գալիս են զբոսաշրջիկներ, պատկերացեք մարդիկ սկսեն չեղարկել իրենց հյուրանոցային այդ ուրեմն պատվերները, չվերները, եւ ինչպիսի հսկայական քանի 100 միլիոն դոլարի, ասենք օրական Իսրայել պետությունը կարող է վնաս կրել այս դեպքում։ Այնպես չէ, որ Երուսաղեմի հայոց պատրիարքը կարող է հայկական ժառանգությունը, չէ, որ սա նրա ժառանգությունը չի, սա հայ ժողովրդի հողերն են, հայ ժողովրդի ժառանգությունը, եւ փոխանակ պահի ու պահպանի հայկական կալվածքներն ու հայկական ունեցվածքը հակառակն է տեղի ունենում։ Սա Իսրայելի 1967 թվականի Երուսաղեմի գրավումից հետո ամենախոշոր հողային գործարքն է, որ ցավոք սրտի հայերն են արել։ Այսօր այնպես իրավիճակ է ստեղծվել, որ ենթադրենք 5 քաղաքում մի փոքրիկ 1 մետր քառակուսի տարածք, ենթադրենք որևէ հրեայի գտնես, ասես 1 միլիարդ դոլար եմ ուզում, կարող են 1 միլիարդի կողքը 0 էլ ավելացնել, որպեսզի այդ հողը քո ձեռքից օրինական կարգով ձեռք բերեն։ Այսինքն խնդիրը փողը չէ, ցանկացած գումար եթե ասես, կարող են 1-0 էլ ավելացնել, նույնիսկ 2, եւ այդ հողակտորը քո ձեռքից վերցնեն։ Մենք հայկական հողատարածներ ունենանք, օրինակ Ռամլե քաղաքում ունենք, Թել Ավիվում, Յաֆոյում հողատարածներ, ասեկոսներ են պատտվում, որ նաեւ գործարքի մեջ են ընդգրկված նաեւ Յաֆոյի, այսինքն Թել Ավիվի այն փոքրիկ հողակտորները, որոնք պատկանում են նաեւ հայոց պատրիարքարանին, սակայն սա ես չեմ կարող ապացուցել, չեմ կարող պնդել, որովհետև չեմ տեսել որևէ փաստաթուղթ, չեմ տեսել որևէ փաստ, որ ապացուցում է այս ասեկոսները, սակայն վստահ եմ, որ տարիների ընթացքում մեզ գրեթե հրեաներն անում են ամեն ինչ, որպեսզի բոլոր քրիստոնեական համայնքներից ձեռք բերեն հողակտորներ գումարով, օրինական, որ միջազգային նույնիսկ ատյաներ էլ դիմես, չկարողանաս որևէ կերպ այդ գործարքները չեղարկես։ Պաստորեն Ադրբեջանը սովի մատնելով արցախահայությանը, 120 հազար մեր արցախահայությանը, նույն կերպ նաև իրենց բարեկամ Իսրայելը այսօր հայրենազրկում է նաև մեզ, Երուսաղեմը հայրիս, մեր հայկական ժառանգությունը Սուրբ Հողում։ Չնայած այս պարագայում ինչպիսի ճնշումներ են եղել պատրիարքի վրա, ես չեմ կարող ասել, ինչից դրտված է նա դիմել նման քայլի, քաջ գիտակցելով, որ նա դեմ է դուրս գալիս ողջ հայկական սպյուրքին, հայկական աշխարհին, հայոց աշխարհին։ Այս միասնից որևէ ակնկալիքներ չկան, քանի որ հարաբերությունները Երուսաղեմի հայոց պատրիարքի
եւ մեր կաթողիկոսի շատ սրված են եղել տարիներ շարունակ, որքան որ տեղյակ եմ, մեսիջներ Երուսաղեմի այս պատրիարքին կաթողիկոսը ուղարկվել են, թե անձամբ ինքն է խոսել, չեմ կարող ասել, բայց վստահ եմ, որ եղել են մեսիջներ, նույն Արամ կաթողիկոսն է խոսել Երուսաղեմի այս պատրիարքի հետ, խոստացել են երկու ամսվա ընթացքում այս հարցը կարգավորել, սակայն երբ որ մտնում ես Երուսաղեմի հին քաղաք, երբ որ տեսնում ես Երուսաղեմի հայ միաբաններին, բոլորի մոտ այսպես հանգիստ, հասարակ, առօրյական աշխատանքային մթնոլորտ է, որևէ լարվածություն չես նկատում, կարծես թե կամ համակերպվել են այս հողերի կորուստյան հետ, կամ էլ մի այլ կամ կա այստեղ, որ ասենք որևէ մեկը չի խոսում, որևէ մեկը չի բողոքում, պատիարքին չեն հակադարձում, միայն առաջին անգամ 17 հոգևորականներ են նամակ գրել, միաբաններ, որոնք բողոքում են այս գործարքի դեմ, եւ հիմա այդ բոլոր հոգևորականները որևէ խոսքով հանդես չեն գալիս, որևէ բողոքի ակցիա չեն կազմակերպում, որևէ նամակ չեն գրում. Այս է իրականությունը, շատ տխուր, դաժան մի իրականություն, որի հետ մենք հայերս չենք կարող համակերպվել, մենք չպետք է համակերպենք մեր հազարամյա ժառանգության կորուստյան հետ, եւ պետք է պայքարենք, չգիտեմ, արդյունք կունենա թե ոչ միայն այս պայքարը, թե այդ իրավաբանների, թե մեր համայնքի, այսինքն ջանքերի շնորհիվ, բայց համենայն դեպս հույսերս չենք կորցնում, պետք է պայքարենք մինչև վերջը։